Ես 22 եմ, բայց արդեն տեսա ու զգացի, ինչ առավիրք է։ Ընկանք, ցավոտ, անդառնալի կորուստներով։ Հիմա միակ տարբերակը էլի ինքնելն է։ Բայց առաջ, ժամանակից, աշխարից, ինքներս մեզնից, մեր կապանքներից, առաջ, առաջ, բայց առաջ, չհամաձայնելով, գոռալով, ջարդելով, խախտելով ու խախտվելով, ընդվզելով ու կռվելով, բայց ընկնել առաջ։ Ես, հա, ես, խոչընդոտներ, հաղթահարելի են, ունեմ կամք, վստահ եմ, վախ, կա, նորմալ է, բայց ապագայի հավատիցս հաստատ ավելի ուժեղ չի, ոչ հիմա, ոչ հետո։ Հետո? Հետո լսեք ինչ եմ ասում, ցավը տանեմ, մեզ բնորոշ, արյան մեջ մտած խոսքն եմ փոխելու, նայելու եմ ձեր աչքերին, քո աչքերին, ու ցավը տանեմի փոխարեն ասեմ, հաջողությունդ բերեմ, ուրախությունդ բերեմ, երջանկությունդ բերեմ, ցավը տանեմ վերջին անգամ, ու վերջապես, քեզ արժանի կյանքը հետ բերեմ։